26 62 10 1000 անուն ապրանքի համար մինչև հուլիսի 16 Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր է Լեհաստանի հետ հարաբերությունները։ Լեհաստանը այսօր Հայաստանի համար վստահելի եւ առանցքային դեր ունի Եվրամիություն Հայաստան հարաբերություններում եւ առավելևս Արևելյան գործընկերության շրջանակներում մենք միշտ զգացել ենք Լեհաստանի աջակցությունը եւ այդ համագործակցությունը, որ կա Եվրամիության հետ, նաեւ պայմանավորված է հենց Լեհաստանի սկզբունքային դիրքորոշմամբ։ Ես վստահ եմ, որ մեր համագործակցությունը շարունակվելու է նման կերպ։ Համոզված եմ, որ դուք ձեր աշխատանքով նպաստելու եք դրան, եւ շատ կարեւոր է մեկ անգամ եւս փաստել, որ անկախացումից հետո Հայաստան եւ Լեհաստան հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրել, հատկապես վերջին 5 տարին դրանք ավելի են կարեւորվել, նոր թափ է ստացել հատկապես միջխորհրդարանական դիվանագիտությունը։ Ինձ համար շատ ուրախալի էր, երբ որ ես տեղեկացա, որ վաղը փաստորեն տեղի ունենելու Հայաստան-Լեհաստան միջկառավարական հերթական հանդիպումը։ Վստահ եղեք, որ սա խթան կրնի մեր երկու երկրների տնտեսական համագործակցությունը ընդլայնելու առումով։ Ես մեկ անգամ եմ շնորհավորում եմ ձեզ, հաջողություններ եմ մաղթում։ Panie prezydencie, dziękuję bardzo. Արգելի պարոն նախագահ, շնորհակալ եմ ամենիցի համար, հատկապես ուզում եմ իհարկե մեծ շնորհակալություն հայտնել նրա համար, որ կարողացա շատ արագ կերպով հանձնել իմ հավատարմանքները ձեզ։ To było dla nas bardzo ważne, przede wszystkim ze względu na to,
եւ նորոշնական հայտին հարկի հայկական կողմին եւ ձեզ անձամբ նախագահ ձեր ջերջանկերի համար որ այս ամենը տեղի dołożyli wszelkich starań, żeby nam to, żeby nam i mi to umożliwić. Bardzo, bardzo raz jeszcze za to dziękuję.